Ես եկա։ Բարի օր, սիրելի հետևորդներ ջան, ինչպե՞ս եք ձեզ զգում։ Ես գործերի մեջ խրված եմ ուղղակի, բայց այդ բոլոր գործերը ես հաճույքով եմ անում։ Դրսից չեմ միացել, հով ու զով եղանակ ա սկսվել։ Իսկ թե ինչու դրսից չեմ միացել, քանի որ այն աղմկարար տրակտորը էլի քարեր ա ծակծկում, չգիտեմ ինչ գործ են անում, բայց հեռուներից այդ ձայնը պարզ մեզ է հասնում։ Ու նման ձայները բնության անդորրը մի տեսակ փոխում են։ Հենց դա է պատճառը, որ ինչպես միշտ որ սիրում եմ մեր բնությունով, մեր երկնքով, մեր թռչունների սիրուն ծնվլոցներով ձեզ միանալ։ Մի պահ, ասենք, այդ պահը հեշտանում ա բոլորիս համար, թեթև շունչ ենք քաշում ու լավ ենք զգում։ Բայց արդեն մարդիկ սկսել են ամենքն իրանց գործն անել։ Ես էլ պիտի իմ գործերն անեմ։ Եկել եմ կոֆե եփելու։ Դուք էլ ձեր կոֆեն եփեք և միացեք ինձ։ Ես վաղ առավոտվանից ոտքի վրա եմ, հլա կասեի դեռ գիշերվանից։ Դե արդեն գիտեք, որ ճուտիկներ են ծնվել և իմ գործերը, իմ հոգսերը շատացել են։ Այդ ամենը գիտեք, որ սիրով եմ անում։ Ես եմ ստեղծել այդ ամենը իմ համար, ումից պիտի նեղանամ, ումից պետք ա դժգոհ լինեմ, հատկապես մեր ժամանակներում մեր զբաղվածությունը ուղղակի փրկություն ա։ Հանգիստ, խաղաղ մեր գործին ենք նայում, մեր գործով ենք տարվում, չենք փորփրում ուրիշի կյանքը, չենք խառնվում ուրիշի կյանքին, և մեր հողն ենք փորփրում, ցանքս ենք անում, մեր այգին ենք մշակում, մեր անասուններն ենք պահում, և այդ ամենը մեզ հոգու թեթևություն ու հանգստություն ա տալիս, սիրելի հետևորդներ ջան, երբ որ մարդը զբաղված է լինում, հանգիստ է ապրում, խաղաղ է ապրում, համենայն դեպս ինքն իր հետ, իսկ թե աշխարհում ինչ է կատարվում, բոլորս գիտենք, և ուզում եմ, որ աշխարհն էլ խաղաղվի։ Այդպիսի կոպիտ աշխատանքների ձայները, որ բնության այդ հրաշք ձայները կարծես թե ծածկում է իր աղմկոտ ձայների տակ, չուզեցի ներգրավել իմ վլոգի մեջ և եկա կոֆե եփելու։ Անձրևային ա եղանակը, հով ու զով ա, ամպերը այդպես հավաքվել են, այս պահին անձրև չի սպասվում, հով, զով, քամի ա փչում, նույնիսկ մի քիչ թեթև ցուրտ ա։ Շատ գործեր ունեմ, սիրելի հետևորդներ ջան, տարբեր տեսակի գործեր։ Հիմա միտք եմ անում, թե որ կողմից պետք ա սկսեմ։ Կոֆես եփում ա, պոչը պտտեմ, այս կողմ բերեմ, որ հեշտ լցնեմ։ Կոֆես վայելելուց հետո կանցնեմ իմ բաղբաղջի գործերին։ Հետ եմ եկել։ Գնացի գործերիս կողքով մի հատ պտտվեցի, ասեցի տեսնեմ որից սկսեմ, հետո անմիջապես մտա հավանոց, ձու եմ բերել, որ ճուտիկներիս համար ձու եփեմ։ Ամենակարևորը այս պահին այս ճազվայի մեջ մենակ ձու եմ եփում, չեմ լվանում, հենց այսպես անմիջապես դնում եմ եփվի։ Մաքուր ա ձուն, կարևորը։ Այս մահանով էլ իմ համար մի ուտելիք կպատրաստեմ, թե չէ գործերով տարվում եմ, հետո մոռանում եմ իմ սնվելու մասին, որը նույնպես կարևոր ա։ Սա մի քիչ պինդ պետք ա եփվի, 5 րոպեից մի քիչ ավել եմ եփում։ Ձուկը այստեղ մաքրել դրել եմ ու սաղցեղցիկ չեմ տեղավորել։ Աղ եմ արել, փակել եմ ու այսպես մնում ա։ Լա մի հատ հանեմ, ստեղ շարեմ։ Դենամ ո՞րն եմ ինչ անում։ Այսօր երրորդ օրն ա տանն եմ, որ պիտի հանգստանամ, բայց ինչ հանգիստ։ 3 օր աշխատանքի չեմ գնում։ Վաղը կգնամ արդեն։ Աղն արել եմ, պոչիկները, թևիկները կտրել եմ, լավ վիճակում ա։ Այս խոշոր ձկները։ Ահա։ Մեծ, փոքր, միջնյակ։ Այս մեծն ա։ Այսպես, մի պատառ ավել, մի պատառ պակաս, դա չի խանգարում, սիրելի հետևորդներ ջան։ Հիմա տեսնեմ որ դանակն եմ բերում։ Եվ որն եմ կտրում։ Այս մեծը պահեմ։ Թևս կարող է գա, այս մեծը իրա հետ անուշկան է, սառցե խցիկ։ Իսկ այս երկուսը կմշակեմ։ Գլուխները կտրեմ, Սիմային կտամ։ Այս ինչ պինդ էր։ Կարող է կացինը բերեի, բայց կացինով էլ այստեղ չեմ դղկացնի։ Ավելի լավ է այսպես։ Այս Սիման կուտի, սրա գլուխներ կոկեմ։ Ու թավայի մեջ ալյուրով կթաթախեմ ու կկարմրացնեմ։ Երկու հատն եմ պատրաստում, որ հանգիստ լինեմ, որ ուտելիք ունեմ։ Գործը կիսատ չեմ թողնի, թե բա գալիս եմ մի բան ուտեմ։ Աղն արածը լավն է։ Հանգիստ աշխատենք։ Ինչ է լավ կտրվեց է։ Որ խոհանոցից թխշղկոց ա գալի, այդ ամենից լավն ա լինում։ Ինքնաբերաբար։ Հետո այն մեկը կկտրեմ ու կսկսեմ տապակել։ Շատ լավ կտրվեց է։ Ընդհանրապես ձուկը ջրից հանում նորա չէ լավ լինում, ասած խոսքը, բայց ինձ էլ ա լավ, վատ է չի։ Տեսքը լավն ա։ Կտրել, կտրելն ա։ Այս մեկի գլուխն էլ կտրեմ, որ մեկ էլ այն ժամանակ չտուժվեմ սիրա վրա։ Всё։ Ու ամբողջական կթողնեմ։ Գազերը տարան, սիրելի հետևորդներ ջան։ Ձուկս մնաց։ Հավես չկա, պլիտայի վրա ձուկ կարմրացնեմ, բայց պլիտայի վրա ճուտիկների ձուն կեփեմ։ Օժեղի վրա։ Այսպես բաներ։ Նորից սառնարան։ Եկել եմ արդեն բախչեն գործեր անելու։ Համաթեսը հենց մռթնած է։ Ժամը 1-ն ա, սիրելի հետևորդներ ջան, ու այս տեսքն ունիմ սիրուն պատկերասրահում։ Անձրև ա խոստանում, բայց այս պահին դրությունը հանգիստ ա։ Այդ տրակտորն էլ ա լռել։ Բալի թե էլի, այդ ձեները չգա, ես էլ հանգիստ աշխատեմ, դուք էլ հանգիստ իմ վլոգը մտիկ անեք, էլի։ Այս ինձ հանգիստ խաղաղ, այս խաղաղությունը, այս հովուզովությունը ձեզ եմ փոխանցում։ Պատվալի բլանիկը ձեռս եմ վիկալել, եկել այս հին աչարը բաց անեմ, հարստյան բաներ կա հանելու, էլի հանեմ։ 100 տարվա աչարա։ Եկել եմ արդեն իմ բաղբաղջում գործեր անելու։ Այս գործիքը հանել եմ, որ սրսկումներ կատարեմ։ Ամենակարևորներից մեկը՝ ջուրը կա, գոնե ջուրը կա, լավ ա, լույսը կա, գազը չկա։ Էսա կհետաքրքրվեմ, կտենամ, էդխի չկա։ Չուզեցի ժամանակ վատնեմ դրա վրա։ Մի հատ ասեցի, ես սրսկումը կատարեմ, դեղը բերել եմ։ Պատրաստի կիրու ժանգառնա։ Տոպրակ նստի, քամին թռցնե ոչ։ Չանգալի մեջ գցեցի տի դրան։ Այսքանը 10 լիտրի համար ա, սիրելի հետևորդներ ջան։ Այս բանկի միջին նախօրոք բաց դիմանել, մինչև ինքը կխառնվի, կգնամ մի քիչ թութ կուտեմ։ Երկու հատ ռևում ա, երևից որ մտիկ արի իրև էր։ Լա կմոտիկանամ կտենամ մոտիկից ինչքան արևում։ Ուրեմն ջուրը միացնեմ, շլանգը դնում եմ ստի, Միջին ջուր կա։ Չէ, մին միացնեմ, որ շլանգը ֆողոտ այլել։ Մի շլանգ լվանամ, որ այդ ֆողմողը չգնա այդ գործիքի մեջը։ Ճիշտ է, իրա վրա ցանց կա, բայց թե մաքուր լցնեմ էլի։ Մի հատ ստի։ Խառնեմ, լուծվի։ Սա հեշտ է խառնվում։ Թռավ երեսիս։ Լավ խառնել։ Ու մի քիչ թողեմ։ Այս դեպքում հետո գնամ մի բութութ կա։ Քաղեմ անշանեմ։ Լավն էր։ Օրը հով ա, բայց ծալը ջուրը դիրա գալի։ Գնում ենք թութն ուտելու։ Լատենակ կա, թել է ծտերը սաղ կրել են։ Վարունգնին մեծանում ա։ Այս անձրևը իրանց համար էր։ Օ, լավ ինել արդեն ծլում։ Ինան այ, տեղ-տեղ ող երես նայել։ Այս կուռ մոդիկ ա, այս կռնիցը շանս տամ, սայ։ Ենք ռան էլ կա։ Ստին դիա դեռ ընդհանուր չի։ Անց գնամ, գնամ հասնում թթնքուն։ Հիսա ստի էլ ա։ Անելին ոտնատեղն ա։ Հետո սիմիդն ինչիմ կանգնած են։ Լավ ա, շատ լավ ա։ Համ լավ ջրել էի այդ օրը, այդ ռիգունը, մինչև մութը գործ արի, ստյան մոշն էլ ա խոժոռանում, կարմրում, կպել են սաղ։ Անձրևն էլ որ եկել ա, մի լավ ջանն ա քաշել։ Էս էլ ստյան բերքը։ Լատենակ թտնքու վրա ինչ բերք կա, մի խոսքով ծերվեց էր, սաղ կանգնած ա։ Արդիվանը դեռ ստի եմ թողել, սհենց եկա, էլ են ձողը բերի ո՞ց, սիրելի հետևորդներ ջան։ Մի աղվեսը ղադի ներքնուց մտիկ եմ անում։ Լատենում որտի կա, տեղ-տեղ ռևում ա։ Ես կամանց բրցրանամ։ Այսենց։ Այսպես։ Հեսա, սա այս կռանը կա։ Այ, տեհակ։ Ինչ է լավ, այ։ Ահա։ Երկու թութն ուտեմ, հետո դվեր գամ։ Արդեն խառնված կլի։ Այնտեղը կգնամ կսրսկեմ։ Լատինամ կարամ ձեր հետ պոկեմ, թե հլե ոնց։ Ձուկը կերա ոչ։ Երկու թութն ուտեմ։ Օպո։ Ահա, սայ։ Սայ, սայ, սայ։ Ինչ է լավ։ Հետո էս սիրուն ա։ Ես Նարդիվանի վերի ծերին եմ, հասել եմ ամենավերևը։ Ահա, աղվեսը չի հասնում սենց բաներին, բայց մենք հասնում ենք։ Էս ինչ քաղցր ա է։ Մի հատ էլ էս կողքին։ Արի, օգուշ։ Ուտենք շարունակ, հեսա, էս մեկը։ Դե որ երկու ձեռով լեմ, ավելի հեշտ կլեմ։ Բայց մի ձեռով էլ ձեզ եմ ցույց տալի։ Մեղուներիս մոտ Ձագ խաղա, ձենը գալիս է։ Իրանք կրևան թերևալ չեն, գիտեմ ոչ։ Սենց, ձուկը չկերա, թութը կերա։ Այն որ ասում ա դու քո հացը ռիգունը կուտես է, տենց խոսք կա, չէ՞։ Որ ասում ա դե մի կտենաս, դու քո հացը ռիգունը կուտես։ Ես իմ հացը ռիգունը կուտեմ։ Լա կիմանամ կտենամ էդ խեն օրը ցերեկով առանց զգուշացնելու գազերը տարել։ Դե միշտ զգուշացնում են, չէ՞։ Հայտարարություն են տալիս։ Ստի երկու հատ ա։ Լավն ա։ Էս մի ճյուղ կքաշեցի պոկ եկավ, սիրելի հետևորդներ ջան, ահա, այն մինն էլ վեր ընկավ։ Ուշքը գետնում նա էլի։ Կոնե էս երկուսն էլ ա, ես անուշ անեմ, հետո արդեն ծառից դվեր կգամ։ Հենց սենց ճղկով տանում եմ անուշ անեմ։ Սրա տերևը հավն ուտում չի։ Դե կամաց դվեր գամ։ Թութն ուտելուց հետո եկել եմ մին խառնել եմ, մին էլ հմի խառնեմ։ Գնացի մին էլ պտիտ եք ասի հենց, ասի հլա տենամ, ինչ կա, չկա։ Բայց ես հիշում չեմ, այ երկարի վրա եմ թողել, թե կարճի։ Լա մին էլ խառնեմ, էս մի ղրաղ դնեմ, ջուրը լցնեմ։ Մին ջրով կփորձարկեմ։ Թե չէ, էս կապույտ ա, սա աղձարներս կապույտոտ կլինի։ Ճանճեր են մեջ չտարել, դեղին ճանճեր կան շատ։ Էն օրը դեղ փչեցի, այնքան շատ էին։ Պատերիցը կպած, դեղին ճանճեր կան շատ։ Դե արդեն ես չափը գիտեմ, ջուրը լցնեմ, սենց ոտներիս սրանքում պահեմ։ Մի փորձարկեմ էլի, որ գիտենամ ոնց դին փչել, ստի պամիդորի ինգարունգին, պետք ա ցնցուղով փչեմ, որ գնամ նոր խաղողի վազերին սրսկելու, արդեն այն երկարի վրա կդնեմ։ Մի վաղ թղթողեի, որ սենց լիտրով լցնում եմ բան, բայց շատ թղթող առնել չի պետքը, էն ա լիտրա չափը գիտենք էլի։ Մի պուճ ջուր ավել, պակասը չի խանգարում։ Գործը ռիսկով կանեն, ռիսկով։ Սենց միացնեմ հլա։ Էս էլ նստած չլի։ Աչքի սրանից ետը լավ լվանամ, հետո զարյադկի դնեմ։ Դե գիտեք չէ, որ զարյադկով ա։ Ահա, միացավ։ Վախտս բերուց։ Տենանք որի վրա ա հմի։ Ա, երկարի վրա ա։ Ուրեմն ստի պտտում եմ, կարճի վրա դնեմ, որ կարճ ցնցուղ անե։ Չէ, էս էլ չէր։ Հիշում չեմ այ, թե ստվորը տեի պտտել։ Կարող այն կռան վրա տեի պտտել։ Կացի։ Հա, էլի, վայ, թե տեսնենք պտտում։ Հա, մարդ այնքան գործերով տարված ա։ Պետք ա սենց բաները մի թղթի վրա գրի առնենք արդեն։ Ահա, ցնցուղ ա։ Իսկականն ա, մի հատ է ձգեմ, որ լավ ցնցուղ տա։ Ահ, իսկականն ա։ Ուրեմն, բերեմ մի քիչ էլ դեղի։ Ուրեմն, հիմա անջատեմ, որ տոկը գնա ոչ։ Ջուրը մի քիչ պակաս ա։ Դու ստխելով կացի, ես է ջուրը լցնեմ։ Շատ չէ, 2 լիտրա չափ։ Այդքանը հերիք ա։ Հիմա դեղն եմ լցնում, ու նոր այդ ջուրը, որ բանգեն էլ ա ողեմ էլի։ Ճուտերս էլ կլին արդեն սովածացած։ Էս տեղը սրսկեմ, հետո կգնանք ճուտերին ձու կտանք իրար հետ։ Լավ խառնվել ա։ Շլապը գցենք։ Էս է հենց։ Մի քիչ ջրողողեմ։ Արդեն ես իմ աջկա չափը գիտեմ։ Всё։ Ստեանտ իմ սկսել, սիրելի հետևորդներ ջան։ Առաջ վարունգը, հետո սենց, քաղցր ծիծակը, պամիդորը, հետո կբարձրանամ, կգնամ վերևն ա խաղողի վազերը, դե գիտեք, թալվարս վերևն ա։ Էս մեր պատվալի դռանն եմ, ներքի կռանը, միացնեմ, էս էլ որ ծալած ա, դզան։ Մինա օրը հողա, էս էլ դե ցանցավոր ա, արդեն շատ չի շոկացնում, հեշտ եմ ըլում։ Սևացել ա սիպտակ բոթասնիս, աչքի լսի պես պահեի, հա։ Հիմի, սիրելի հետևորդներ ջան, վարունգին նայեն ա։ Գնամ են կռնիցը սրսկելով գամ։ Բա, ջան։ Երկու հեծը հենց անեմ, որ դեղը հասնի, էլի դեռ շլանգումը ջուրն ա։ Կապտին տվեց։ Ձմերուկներին էլ։ Սենց։ Հետուց գամ։ Ռեհանին պետք չի։ Իսկական իրա եղանակն ա, է։ Սիմին դինել չպետք է, բայց որ իրանք նումը կա, էտա իրան էլ ալում։ Այս գործիքը իմ հետևորդուհին ա ինձ նվիրել, ամեն անգամ օգտագործելով, ասում եմ, Աստված օրհնի իրան, իր ընտանիքը, գործս հեշտացել ա։ Հասա պամիդորներին։ Ուզում չեմ էլի ֆողը շատ ոտկեմ։ Էս կիրուժանգառը էս սեզոնի մար ամենալավն ա, սիրելի հետևորդներ ջան, հատկապես պամիդորներին, դե խաղողի վազերն էլ արդեն, խաղողի գիլենին արդեն երևում ա, որ գնանք վերև շանս կտամ, հիմի սենց պտիտ գամ, պամիդորն ունել սրսկեմ։ Հասել եմ ստի։ Ստի ճիշտ ա խանելու մնաց, թորխելու մնաց, բայց կարևոր գործերն ենք, չէ՞, անում ամենաառաջ։ Ահա, արդեն կապույտին ա խփում։ Այդքան հեռու գցում ա։ Այ, դե էլ ունեմ։ Էս մի շարը չեմ արել։ Էս էլ վերջացրի։ Մի գնամ արդեն խաղողի վազերին։ Եկա հասա վերև։ Ձեռս էլ կապել չեմ։ Այդ կռուչոկնին կորցրել եմ։ Որ խոտը բերելիս եմ ելել, խոտը տալու հետ այդ կռուչոկնին պոկա եկել, կորել։ Աշխատում եմ շատ, նեհենք չծանրաբեռն եմ։ Բայց թե ասեմ, որ կապած վախտն էլ նեղացնում ա։ Թե խիստի կանգնեցի ու տեսնեմ մտիկանում, ասեմ, որ ստի պամիդորնի ա դուս եկել իրան։ Ես էլ չգիտեմ թե ոնց, բայց դուս ա եկել, ինչ որ մի ճանապարհով, կամ ծիտն ա սերմը թռցրել, դե ինձ էլի ստացվում ա։ Սրանց էլ սրսկեմ, համ բոյովացել են, համ ծաղկած են։ Բայց էդ էլ ասեմ, որ իրան դուս ա գալի պամիդորը, ուզում եմ ասեմ, դրան բուժելը պետք չի, ինքը արդեն վայրի ա դառնում։ Բայց թե դեղը սարքած ա, սրսկեմ։ Հողա ավելի լավն էլի, մի հատ էլ կար է, այս կռանս այ։ Ահա։ Լավ որ մանգամ կարող ա էլ էլի։ Ահա, լավ ա, շատ լավ ա։ Էս պետրուշկեն ա, որ սերմակալվել ա, սրան պետք ա աչատամ կապեմ, որ սերմը հվաքեմ։ Հա, սա մինն էլ, գիտե, որ մի հատ էլ կա։ Էս զգույշ էլի մեզ պետրուշկի սերմացում բան չանեմ։ Էս էլ էս։ Հետո արդեն խաղողի վազերին, էդ կռնիցը արդեն սկսվում ա։ Մի արդեն գիտեմ, որ դվադեսը տին պտտել, որ արդեն էդ շիթը երկարի։ Այսինց, մի հատ փորձարկեմ։ Օ, ընտիրություն, դե սկսեմ, որ գնամ այն մի կուռը հասնում, ընդի շանց կտամ խաղողի վազերը։ Եվ ոնց ա էլի խաղողի բերքն արդեն լավ ռևում, ընդի ցածի կռանը կա։ Սին արդեն լավ կախել էլ ճփերը։ Հետա եղանակը տոչնի իրաններ։ Մի քիչ դեսը գամ։ Ուսենք շարունակեմ։ Էս կուռը պրծա։ Գնանք այն մի կուռը։ Գործիքս մինչ աս դրի, որ խաղողները ցույց տամ, թե ոնց ա սենց սիրուն մեծացել։ Էս տեղը սրսկեմ, որ առողջ մեծանան։ Բերքը լավն ա, էս կողքը ցածր ա, լավ երևում ա։ Ու սենց ամբողջ վազերի վրա։ Էս կողքն էլ ա ցածր ընկել։ Դե սկսեմ սրանց էլ սրսկել։ Ձեռներս լավ լվացել եմ օճառով, եկել եմ ճուտիկներին կերակրելու։ Քնած են։ Լատատիկին։ Կուշտ են։ Եթե սոված էլ են, չէ, բա, ձենները կգցեն։ Էս ա ձենից վրա իրանք դուրս կգան։ Կուշտ են պահում ձեզ։ Հա՞։ Այ իմ խելոք։ Էս ինչ օրն եք գցել ստի։ Արդեն պարզ ա ինձ։ Լավ դուրս ու ներս եք անում։ Ջուր էլ են խմել, նկատելի ա։ Հա, սոված չեք։ Դե դուս եկեք։ Հա։ Դե լավ, ես ձուն կլպեմ, մինչև դուք դուրս կգաք։ Խելոք, չվախեք։ Մի հատ ավիլ գցեմ ստի։ Այսօր էլ կմնան, ստիան կհանեմ արդեն։ Ստի նեղվածք ա էլի։ Որ ուտելիքը մաքուր տեղից ուտեն էլի։ Չվախես, հա, չվախես։ Մի վախի։ Ավիլ ա էլի։ Այ, հիմա արդեն ձուն կմաքրեմ։ Երևում ա, էս ինչ լավն ա։ Մի կերպ եմ տեղավորել տես աղցիկը, որ էս սիրուն տեսարանը դուք էլ տենաք էլի։ Նույնիսկ ես մի չգիտեմ ձեր համար ոնց ա երևում, վերջում կստուգեմ։ Պետք ա որ նկարահանումս լավ լինի։ Էս ա թող սձեներ կհանի, իրանք կգան կուտեն։ Միանգամից էս մի դեղնուցը տալու եմ։ Էս երրորդ ձուն ա, որ սոր կերել եմ բգլիկներս։ Մի մասը ջուր ա խմում, էս կուտեն, հետո էլի թուղսը ծվար կանե։ Փառք Աստծու, առույգ են ճուտերս։ Գազերը դեռ չկա, զանգել եմ, տեղեր եմ զանգել, իմացել եմ, որ счётчիկներ են փոխում, 5 տարին մի անգամ որ փոխում են է, ու գազերը ուշ կտան։ Ճիշտ էլ ասի էլ ես իմ հացերի գունը կուտեմ։ Արդեն վտվտալ է կուտեն։ Ամենահեշտ տարբերակը, երբ որ հեռախոսը ձեռքիս է, ու իմ ուզած տեղով պտտում եմ։ Մի փոքր էլ սենց նայենք, սիրելի հետևորդներ ջան, նույնիսկ չեմ ստուգել մյուս նկարահանումը ոնց է ստացվել։ Անմիջապես այս ձևով միացրի, ցույց տամ։ Քանի որ այս պահը ոչ միշտ ենք էլի նայում, ոչ միշտ է հանդիպում։ Ահա։ Դե ինչ, քանի որ էլի պետք է գործ անեմ, իրանց ստեղ հանգիստ թողանք, կուտեն, հետո թուխսիկը ձվար կանի, ոնց ասի, ես էլ գնամ ուրիշ գործեր անեմ։ Ուրեմն, սիրելի հետևորդներ ջան, այս ընթացքում պարապ չեմ մնացել։ Թորխը վիկալա եկա, սկսեցի ստի թորխելը, որ մարգեր անեմ, սիմինդը բերեմ, շարեմ։ Հետո ասի, վայ, բա հավերս։ Էդ այս գործից վրա խեցի, գնացի հավերիս մամի լավ խոտ եմ հնձել, երկու վենց վագոն խոտ եմ հնձել, առաջներն եմ լցրել, համ մսուրքն եմ լցրել, հիմի հանգիստ եմ։ Եկել եմ, որ գործս շարունակեմ, քանի եղանակը հով ա, ես իմ գործն անեմ։ Սաղ օրը հով կացավ, այ մի անձրև, գործերը պցնում, սաղս էլ, մթնելու հետ մի անձրևը գա էլի, հանգիստ, թեթև գա։ Հասել է ստի մարգելով, սենց երկու կողմանի, այնքան էլ փափուկ ա ֆողը, դե ասել եմ, գիտեք, այնքան որ մարգ եմ սարքում, եմ էն էլ որ խոտ առաստ գալի, էդ էլ կպոկեմ, դենը կգցեմ։ Քանի հով ա, էս գործն էլ անեմ, էլ իրանքիցը դուրս գա։ Ասում եմ, պատկերացնում եք, էսի միդրին բոյովանան, մեծանան, սիրուն, ծաղկին, բերքը տան, էս տարածքը ինչքան տի սիրուն էլի։ Հիշում եք, որ էս տարածքում փշոտակացիներն էին։ Եմ են քարերն էլ որ ռաստ ա գալի, դենը գցեմ։ Ստի էլ կա դանդուռնի, էն հերթ էլ կարասի, բայց թե շատ դանդուռ կա, էս որը որ ստի մարգումն ա, էս կպոկեմ։ Էն ատիլիքն ա մեծ-մեծ։ Ստի խնգարում ա, էս կհանեմ, առանձին էլ չեմ քաղում թողամ էլի, հիմի ուզում եմ գործ անեմ։ Փափկացնեմ, որ հեշտ դուրս գա էլի։ Ճիշտ ա, փափուկ ա այսքան տեղի ֆողը, բայց թե որ արդեն բույսն աճում ա, կապ չունի, մոլախոտ ա, թե ինչ ա, մի ձևի արդեն պնդացնում ա այդքան տեղը։ Հիմի սա հեչ չիմ դանդուռ ա։ Այլ ա մի կողք գնելը տի այ, բայց հավերին կտամ, խոժոռացել ա։ Մի սրան սարքելու վախտը չի էլի։ Մի օր էլ դրանով կզբաղվեմ, դանդուռ կսարքեմ։ Ասել ես։ Սիրուն ֆող դառնա ստի։ Սրանք մեծ-մեծ են էլի։ Համ էլ լավ տերևավոր ա։ Հավերս մի կտուցաբերանք ուտեն։ Տա էդի։ Ուրեմն, սիրելի հետևորդներ ջան, մի բան էլ ասեմ, նոր գործս շարունակեմ, որ տնից դուրս եմ գալի է, մտիկ եմ անում տես դեն, տենում եմ ով ինչ ա արել, ով ինչ ա ցանել, ում ցանածն ա ինչքան, ինչքան ա մեծացել, ասեմ, որ սաղինն էլ սենց ա, էսօրին ա, դե տարվա սկզբին գարուն գլուխ, անընդհատ անձրև, անձրև, ցուրտ, Դրան էլ գումարած, որ այդ անդերկարկուտին էլ էս վերջ տարիներին շտացել ա, մարդու աչք ա վախում, բայց միշտ էլ Աստված խոսք ա եւ դեռ կասվի, որ վախը գործի թշնամին ա։ Հմի էլ ուշ չի, էսին ինձ գալտի հասցնել։ Ստի էլ կա բերք հեսա։ Գուցե դա գործի դիմ գնալ, բայց թե իմ գործերը հո չի վերջանում։ Գնալուց առաջ էլ, գալուց հետո էլ շարունակում եմ։ Էս մի արխը ծեր անեմ, հետո կգնամ արդեն սիմինտին կհանեմ, ընդյան կբերեմ, սիրուն կշարեմ։ Ստի անդենը էլ խոտ չկա։ Մաքուր ա գետինը։ Դենը գնա, արես կռան վրա աճի։ Իրանք թեքն են աճում։ Այդ փթաթեմ իրար, որ ես կայնամ ստի գործ անեմ։ Նամին այդ մտիկ անեմ։ Հա, դուզ եմ մարգել։ Եկա հասա ձեզ, հմի գնամ սիմինդը հանեմ, բերեմ, շարեմ, էն օրվա պես։ Հետո նոր ստի անդենը մինչև էն կուռ ինչքան արել եմ, դրանից էլ մի քիչ շատ տեղ կա։ Թորխս բերեմ էս կուռը, թորխը մի պետք չի։ Լպատկով գնալ դիմ, այդ սիմինդին հանել, բերել։ Էլ եմ բերել, բայց լապատկով չեմ բերել։ Այսենց սիմինդը դեռ վրին ա, հեսա։ Բացահայտում։ Գիտեիք, որ այսքան մեծանում ա ու սիմինդի հատիկները այսենց կպած մնում ա։ Ստեղ ավելի լավ ա երևում, հեսա, հո տեսնեմ։ Հետո տանեմ շարեմ։ Կտկաթում ա, անձրև ա գցում։ Իրարից մի քիչ հեռու-հեռու, այնքան թորխը անց գնա, մի խոսքով, նույն ձևով շարում եմ, որից հետո կջրեմ։ Անձրևն էլ որ գա, շատ լավ կլի։ Գալիս էլ խաղաղ գա։ Այս ընթացքում հատուկ չխոսեցի, որ այդ երգող թռչնակի ձայները լսեք և լավ զգաք, սիրելի հետևողներ ջան, հատուկ ձեր համար։ Շարունակեմ գործս։ Գույները վարարում է։ Շատ լավ է, իմ սրտով է։ Բայց պարտադիր պետք է ջրեմ։ Սիրունացավ։ Շատ ակացիների փոխարեն։ Մթնելուցը դեռ շատ կա, շատ գործ դիմանել։ Էս ծերը լավ թարխը բերեմ շարունակեմ։ Անձրևը սկսվեց, էդ մի արխը անելով, շարելով գալիս էի, մի քիչ տեղ մնաց, արդեն անձրևը վարարեց ու եկել եմ վերև, ինձ դիմավորում են իմ սիրունները, ներփիկները, այսօրվա մեջ ա բացվել չինական վարդը, անձրևի կաթիլները վրան, թոփերը կրակում են, այս պահին հանգիստ անձրև ա գալի, այս մի գեղեցկուհին բա, և այսպես բարձր տրամադրությունով ամեն մի հոգնածություն անցնում ա, երբ որ այս հրաշքներին նայում եմ և գնամ տուն արդեն։